عندكم أصلا جواب اللي يكون مكسر تلين نمام علاقات تلين هاتي ولا وما كاي شو بسك أبوك هاتك تلويس كاتات سامان جتان هت بيتوس كاتا سامان بس سامان جاكم أصلا جواب استكتب شو تبلي باق كان يسخ سخصو يبن إنجا لابرنا أنتامل عايز كونتكستون كنت نعلكم دلين استكتب كاسم بوش هايستاني هالاتبتسونا إنجلوز بيبش Ես փաստաթղթերի մեջ ունեցել եմ ունի ձրույթներ, որոնք որ իմ կարծիքով պետք է վերանայվեն հաշվի առնելով աշխարհակրթական փոփոխությունները և հաշվի առնելով վերջին լրացությունները. Մենք պետք է կրկնեմ սա իմ կարծիքն է, մենք պետք է հասկանանք, թե Հայաստանը ուր է գնում և ինչ նպատակներ է հետապնդում և ինչի համար է Հայաստանի Հանրապետության գոյությունը. Արդյոք այդ գրությունը նրա համար է, որպեսզի մենք, չգիտեմ, վերականգնենք այն պատմական մեծ հայքը, փոքր հայքը, թե դա Հայաստանի Հանրապետության անկախությունը, որը թե դա նա մասին է, սեպտեմբերի 21-ի մասին է, որտեղ մենք ստացանք անկախություն, թե դա Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին է, որը պետք է լինի ապահով, և ուրունա բարեկեցիկ կյանք, մենք պետք այդ հարցերի պատասխանները տանք, և ես կարծում եմ, որ ես հարցերի պատասխանները միանշանակ չէ, այսօր մեր հանրության մեջ, և դրա հետևանքով նաև միանշանակ արտացոլված չէ մեր օրենսդրության մեջ, չի կարող Հայաստանի Հանրապետությունը լինել ամբողջ բան, որովհետև մեկը չի կարող այդ հարցը լինել միջև, չի կարող Հայաստանի Հանրապետության քաղաքացին չհասկանալ ու չի մանար, թե ոտ էր ասկսում իր հայրենիք և վարճանում։ Ես դու լուսանը կարեի հրապարակել, որի համար ինձ մեղադրում են, բայց ես որպես հայ ասում են, որ հայկական երնաշխարը այդյո հայրենիքն են բնորանում են, բայց ես ունեմ պետություն, որը Եվ դա պետք է հասկանալի լինի, որ արտացոլված լինի բոլոր փաստաթղթերը։ Ինչ հրավերում է ակնարկի արդյոք դա Ադրբեջանի պահանջնական կապ ունի Ադրբեջանի հետ բանակցությունների հետ։ Ես ձեզ կոչ եմ անում և մի պնդում եմ ուզում անեմ, այսու հետ բոլոր այն դրվակներում, որտեղ դուք Հայաստանի պետաճաշտ ունաներին անուման հարց կտաք, իմացեք, որ մի հարցը մերցացվում է Հայաստանի կողմից։ Ադրբեջանի սահմանադրությունում, Ադրբեջանի վերադրական ակտերում նույնա դրույթներ, որոնք հայլային պետք է փոփոխվեն։